Բարև ձեզ, դարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին եզրուսում քաղաքական գործիչ Ջարար Վարդանյանն, շնորհակալ Վարդանյան, մեր հավելն ունենալու համար։ Միջև Արցախի մասին խոսելը, երեք Եվրամիությունում Հայաստանի դեսպան Տիգրան Բալայանը հայտարարել է, որ Հայաստանը ունի հստակ մտավախություն, որ առաջկա շաբաթներին Ադրբեջանը պատրաստվում է ռազմական ագրեսիա իրականացնել Հայաստանի նկատմամբ։ Սա ի հակադրություն նրա, ինչ այս իշխանությունները վերջին տարիներին քարոզում էին, որ Արցախը տանք հանգիստ ապրենք, ասում տվեցինք, բայց ինչ որ էլի բաներ են ուզում։ Ինչ հիմնավորմամբ Ադրբեջանը կարող է հարցակում գործել եւ ինչու են իշխանությունները այդքան բարձր ամբիոններում բարձրաձայնում դրա մասին։ Տեսեք, նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ Ընդհանուր առմամբ որևէ բան 2018-ից այսօր չի փոխվել եւ այս իշխանությունը, ինչպես առաջի օրվանից իշխանությունը զավթելու, այնպես էլ այսօր շարունակում է նույն ազգակործանք քաղաքականություն։ Այն է հանձնել Արցախի Հանրապետությունը եւ վթարել Ռուսաստանի իրականություն ցանկացած ներկայություն Հայաստանում, լինի դա ռազմաբազայի տեսքով, հեռուստաալիքների տեսքով, թե ցանկացած, ես չեմ զարմանա, եթե բաղամիսօր արգելեն ռուսերեն խոսել, այսինքն այս իշխանությունից այդ ամենը սպասելի է։ Ինչու են նաև թմկարում Ադրբեջանի սպասվող հարձակման մասին, սա էլ է ակնհայտ, որ Նիկոլը, որին երբ որ բերում էին իշխանության, խոստացել էին, որ Արցախը կհանձնես ու հանգիստ կապրես եւ կիշխես, հայտնվել է ցայտնոտի մեջ, ընդ որում ոչ թե այսօր է հայտնվել ցայտնոտի մեջ, այլ դեռևս 44-օրյա պատերազմից անմիջապես հետո, երբ որ հասկացել է, որ իր տերերը իրեն խաբել են։ Իրոք գցել են, այո, իհարկե։ Իրոք իր տերերը իրեն ըստիս խոստացել էին, որ քո գերխնդիրը դա Արցախը հանձնելն է, դրանից հետո մենք ես կօգնենք, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը դուրս գա տարածաշրջանից, եւ դու արդեն կշարունակես իշխել մինչեւ սատկելը։ Բայց ինչ է տեղի ունեցել, տեղի ունեցել ան, որ Նիկոլը ինչ որ պայի հասկացել է, որ պլանները ի սկզբանե այլ էին եւ Արցախի Հանրապետության իրականության մեջ ոչ թե բերեր Հայաստանի համար, այլ վահաներ, որը պահում էր Հայաստանը, ապագա սպասվելու հարցը։ Հասկացել էր ու միջև էր չանձնած։ Տեսեք, ինքը գործակալ է։ Ինքը գործակալ է, որը չունի սեփական եսը։ Ավելին, ինքը վախկոտ գործակալ է։ Տեսեք, կան պատմության մեջ շատ տարբեր գործակալներ, որոնք ինչ որ պայի ուշքի են եկել, հասկացել են, որ այն ինչ որ անում են իրոք սխալ է եւ դա վնաս է հասցնելու իրենց հայրենիքին եւ կանգ են առել։ Նիկոլային մարդկանցից է, որը վախկոտ գործակալ է եւ պատրաստ է ամեն ինչի, հանուն իր կողմից լափած փողերի, հանուն պաշտոնի եւ հանուն իր ընտանիքի։ Սա ակնհայտ երևում է վերջին 5 տարվա ընթացքում, ընդ որում, եթե մենք ուզում ենք հասկանալ, թե ի վերջո ինչ տեղ ունեցավ Արցախում, մենք պետք է դրա համար կրկին հետ գնանք եւ վերահաստատենք այն հանգամանքը, որ Արցախի հետ կատարվող բոլոր պրոցեսների միակ պատասխանատուն, որը միանշանակ իրագործել է ազգային դավաճանություն, դա Նիկոլ Փաշինյանն է։ Առաջի հերթին ինքը նախապատրաստեց պարտվողական պատերազմը, նախապատրաստման մեջ մի քանի գործոններ օգտագործում, առաջինը դա Հայաստանի եւ ՀԱՊԿ-ի հարաբերությունների բավականին լուրջ պրոբլեմատիկ սարքերներ, ինչը նա սկսեց անել գեներալ Խաչատուրովի ձերբակալմամբ որպես ՀԱՊԿ-ի քարտուղար, երկրորդը դա Արցախի հաղթանակի հետ կապված մարդկանց վարկաբեկումներ եւ որոշ դեպքերում կալանավորումը, ցայտուն օրինակն է նախագահ Քոչարյանը եւ օրինակի համար Սեյրան Օհանյանը եւ բայրզում այլ մարդիկ, գեներալ Մանվելը, որին բարից բուն իմաստով սպանեցին, և իհարկե բանակում բարեփոխումների անվան տակ բանակի կազմականդումը ելակով եւ այլ տիպի ապուշություններով, այսինքն Նիկոլը առաջի 2-3 տարին օգտագործեց հասարակությանը մի կողմից հրամցնելով, թե տեսեք ամեն ինչ ինչքան լավ է, բայց իրականության մեջ տակից քանդելով բանակը, վարկաբեկելով բոլոր հերոսներին եւ նախապատրաստելով Հայաստանը պարտությանը, Հայաստանը եւ Արցախը, ընդ որում Արցախը պարտությունը նախապատրաստում էր իր բարեկամ Արայիկի միջոցով։ Ինչ եղավ տեղի ունեցավ դրանից հետո։ Պատերազմի ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը բավականին բարդ եւ լուրջ ջանքերի գործադրմամբ ստիպեց, որպեսզի Նիկոլը ինչ որ պայից ստորագրի նոյեմբերի 9-ի համաձայնագիր։ Ես բազմիցս նշել եմ, նորից եմ նշում, որ Նիկոլը ինքնակամ չի ստորագրել այդ թուղթը։ Ես համոզված եմ, որ եղել է ինչ որ
X հատուկ գործողություն, որի շնորհիվ Նիկոլը ստորագրել է ի վերջո այդ թուղթը, քանի որ պլանների մեջ դրած էր հենց այդ ժամանակ Արցախը ամբողջությամբ հայաթափել եւ անցնել։ Ռուսաստանի Դաշնությունը դրանով փորձեց միջամտել պրոցեսին եւ տեղակայեց իր խաղապարներին։ Ինչ տեղ ունեցավ դրանից հետո։ Հասկանալով, որ խնդիրը միջև էր լուծված չէ, Նիկոլը հայտարարեց, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ ներառեց Արցախը այդ տարածքային ամբողջականության մեջ։ Դրանից հետո արդեն Ադրբեջանի բոլոր քայլերը իրավական տեսանկյունից կարելի է բացատրել, որ եթե դու ճանաչում ես, որ սա իմ հողն է, ապա ինչ գործ ունեն ոչ իմ կողմից զինված անձինք իմ հողի վրա։ Հասած դրա համար ամբողջ աշխարհը լուր էր այս վերջի դեպքերի ժամանակ։ Դրա համար Ադրբեջանը երբես դեպքերից հետո այդ զորամասերը հանձնվում են իրեն, հրավիրում էր դեսպանների, ռազմական կազմերը, եկեք տեսեք, թե հայերը ինչ կան։ Այո, իհարկե, եւ կրկնում եմ, որ այս ամենում մեղավոր է միմիայն Նիկոլ Փաշինյանը, որը դավաճանաբար հանձնել է մեր Արցախը։ Բացի դրանից, ինչ է տեղ ունենում այսօր։ Այսօր Նիկոլ Փաշինյանը գնում է Գրենադա։ Գնում է այնտեղ, որտեղ նախատեսված էր իր եւ Ալիևի այլոց ներկայությամբ հանդիպումը, բայց արի ուտես, որ Ալիևը այդ հանդիպանը չի գնում, ավելին, առանց Ալիևի այնտեղ լինելու, Նիկոլը Կրկին վերահաստատում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 89,000 եսիմիչ կիլոմետրի ներքո եւ փաստացի թղթի վրա արդեն Ադրբեջանին տալիս է եւս մեկ հարձակման կանաչ լույս։ Այս անգամ հարձակում լինելու է այսպես կոչված անկլավների վրա։ Իհարկե, Նիկոլը արդեն իսկ կանաչ լույս այդ հարձակման համար վառել է։ Ես կոմոդ Բորիս ջան բազմից ասել եմ, որ Նիկոլը այդքան սրիկա է, որ ինքը թղթի վրա տարածք հանձնել չի սիրում։ Ինքը արյան վրա է սիրում հանձնել։ Ընդ որում երևի թե արևմտյան իր կուրատորներն են իրան սովորացրել, որ հայ ազգը թղթի վրա հող հանձնող չէ, բայց այ երիք է մի 500 կամ 1000 զինվորի արուն թափի, քո ցանկացած ստորագրած թուղթը կուտվի։ Հիմա մենք մոտեցել ենք նախաշեմին նրա, որ Կրկին Նիկոլի կողմից վառվել է կանաչ լույս Ալիևի հերթական հարձակման համար։ Ընդ որում այս առումով կներես երկար եմ խոսում, որքի թեման բանը, այս առումով Հայաստանը գտնվում է ծանրագույն իրավիճակում, որտեղ Հայաստանի դեմ կռիվը գնում է ոչ միայն ռազմական ոլորտում, այլ բոլոր հնարավոր ոլորտներով Թուրքիան եւ Ադրբեջանը ձեռք-ձեռքի տված պայքարում են Հայաստանի դեմ եւ այդ կռվի անբաժանելի մասը օրինակի համար Թուրքիայի կողմից մեծամորի ատոմակայանի փակման խնդիրը։ Տեսեք, ժողովրդի Դեռ արտաքին գործերի նախարարությունը դրան արձագանք չեղավ։ Չի լինի, չի լինի, որտեղ արտաքին գործերի նախարարություն, որը ասենք գիշերը ժամը 4-ին էլ ռուսներին պատասխանելու բան հնարավորություն գտնում է, բայց արդեն մի քանի օր է թուրքական կողմին պաշտոնապես արձագանք չի։ Դա չի լինի, որովհետև որոշ իրադարձությունների բերումով ստացվել է այնպես, որ Նիկոլը դարել է Թուրքիային ծառայող Հայաստանի ղեկավար։ Ես դրա համար վերջին մի քանի ամիսը շեշտում եմ, որ մենք ոչ թե պետք է պայքարենք, որ Հայաստանը վիլայետ չդառնա, այլ մենք պետք է պայքարենք, որպեսզի Հայաստանը վիլայետացումից դուրս գա։ Ես համարում եմ, որ ես ապրում եմ այսօր մի երկրում, որի իշխանությունը ծառայում է ամբողջությամբ Թուրքիային, եւ դա արդեն ես դարձնում եմ վիլայետ։ Ասեք Փաշինյանի գործընկեր Արայիկ Հարությունյան, եթե Արայիկ Հարությունյանն իրականում Փաշինյանի գործընկերներ, ապա ինչ անում Բաքվի բանտում։ Դուք տեսաք ինչ վիճակում էին իրեն տանում, նաև կադրերից հասկանալի էր, որ բռնության է ենթարկվել, հա, ակնոցներ կոտրված, հետո ընդհանրապես բացակայում էր ակնոցը։ Դες Բորիս ջան, ընդհանրապես նախագահների առևանգումը եւ ապագայում ձերբակալումը ինձ համար ծանրագույն հարված է հայ ինքնությանը։ Ծանրագույն հարված է անկախ դրանից, թե Արայիկ ինչ սխալներ է գործել։ Այսինքն դատու դատաստանը պետք է տեղ ունենար Մայրենի հողում։ Եվ երբ որ այդ կադրերը ես տեսա, երևի այս 45 տարիների մեջ ամենամեծ շոկը ապրեցի, որովհետև սա ստորացնում է հայի ինքնությունը։ Ինչու է Արայիկը նաև այնտեղ հայտնվել, որովհետև այնտեղ են Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը, որոնց երկուսին էլ ես անվեապա հարգում եմ, շատ մեծ ամագ ունեն ամեն ինչի մեջ, Արայիկը չէր կարող չլինել այնտեղ, ուղղակի չէր կարող։ Եթե Արայիկը մենակ վերադառնար Հայաստան, ապա հարցերի շարան էր սկսվելու։ Սամվել Շահրամանյանը վերադարձավ։ Տեսեք, Սամվել Շահրամանյանը ըստ իս չի արել որևէ բան, որը Ադրբեջանին ձեռք չէր տալի։
Așa că arei care le arei că scăzbum, ha, e pus arsăcii năxagăre, are tarbeai tarutzunel, băți de la niște patere azi mintătcum, arele ai tarutzunel, vreun cadrebejanul mar, bava canin, anantunelii, e cadrebejanul hasara cuțuna, bava canin lor, și așa drumul cu nena, alivi necatma, pietre arei că imbastorne. Ma vera dar n-am metzamorin ca noșat care o stiam mai. Tese kinche e Turcia nu zon metzamore pagi. Mereu s-a răcutat ne ierivite ce gidi vor hai sta ni hana petuțian electroenergia isparman mod ierasun ierasun ier cu tocosa. Hence metzamori atoma care nici nu rive vor drama de vume. E vait atoma care ni pakelov menk bian cam i sait novelu. Te sana șat uje harvat. Ieftan te sana mar harvat. Ieft hovara in anjatum ne. Asta ni mod gire ca antat inchor. Gândul meu este depi în suna caner, galise mete aisor, e fascanul meu. Energetic, hamacar, că colapse arată. Este un querișen, ca în jamana, Glevanter Petrosian, e fost, hai să ne apetem, aracina, ha ganer. Hence, aici, oroc, pacvec, meca mori, atunci ca e mai mult meci harceț acum, izmiguța în jamana, că le în Turcia repartă trebuie pacvec. Miguța încă mi-au patmi, inciu un tarapes, pacvec, ai tante sa can hascan, vor apa o vumere aia stani, tante sa can zargați mă, ef, șat lurs de reacat al suner. Hima, Turcia n-a nume nuină. Zărchelov mes, ait ahpiuriț, Avelin, Tărtume Nicolin, el avelișat va tara să ne arabeliți Rusa Staniet, e mer mod, vorbes Island Rank, Iverceo, Tonelo, Aderbejdžan, vorbes. Este și asta, ne reușim energetic, hamakar, chimasne, că sunt. Ajut, am în amet energetic, hamakar, chimar, ahpire, da, razdani Jackne, vor așa cum e gazov, rusakan. E vietă, e arabeliți unele, la urmă, Rusa Stanetu. Rusa Stan mes gaz vacharume ayn gnov inch gnov voch parekam yerkernerin apa kali ait cheke yevs hanel ait sharkits vorte neka tank klini ait energian statsvat vor dzhvar klini drak dimats vacharum nay borujan khntiren es da e vor mer dem mer tshnaminere kirarumen bolor hnaravor gortsikner yev kerknumen voch miayn razmakan aitskan Erdogan yev Aliyev yev irens tarber irens tak gortsokh think tank-ը, այսպես ասած, մշակում են Հայաստանի դեմ հարձակման տարբեր սցենարներ։ Եվ այդ սցենարները իրար հետ որևէ փոխկապակցություն չունեն, այսինքն առանցին մշակվում է ռազմական տարբերակով հարց լուծելը։ Եթե ռազմականը չի ստացվում, ուրեմն տնտեսական, տնտեսականի մեջ կրկին ասում եմ, որ մտնում է ատոմակայինի փակումը եւ Հայաստանին ստիպել դառնալ կախված ամբողջությամբ ադրբեջանական գազից։ Նպատակը դա է։ Հիմա հասկանում ես, եթե ռազմականով լուծեն, այլևս այդ մեծամորի փակել բան իրենց հետաքրքիր չինի, բայց պլանները կառուցվում են բոլոր հնարավոր սցենարներով։ Իսկ մենք ինչ ենք անում, մենք բան ենք անում, հա, Զելենսկի հետ ենք նկարվում, այն Լուկաշենկոյի արևմտյան տարբերակի հետ ենք հանդիպում, հա, Տիմոշենկոյը ինչ էր անում, չեմ իմանում։ Տիխանովսկա։ Հա, Տիխանովսկա, այո։ Այսինքն մեր պետության ղեկին նստած անձը անվերապահորեն շարունակում է երկրի կազմականդումը, ինչի համար, որպեսզի մնա պաշտոնի։ Հիմա նաև մի բան ասեմ, որ բոլորը պետք է գիտակցեն հետևյալը։ Ամեն մեր կորուստ, մեր ասելով Հայաստանի եւ Արցախի, պայմանավորված է միմիայն Նիկոլ Փաշինյանի իր պաշտոնում մնալով։ Միմիայն։ Հենց որ Նիկոլը թուլանում է, ինքը տարբեր տեղերից ստանում է հավաստիացումներ, որ իրեն կսատարեն, որ ինքը մնա վարչապետի պաշտոնում, եւ ինքը գնում է սճումների։ Ամեն դավ իմացեք, որ ցանկացած բան, որը մենք տվել ենք կամ տալու ենք, պայմանավորված է միմիայն դրան։ Իրեն բացահայտել ասում են, չէ՞, Երևանի ավականո ընտրություններից առաջ Ալեն Սիմոնյանը պարզ հայերեն լեզու ասաց, որ մենք պարտվենք, եթե մենք 50+ չհավաքենք, ապա անվտանգային խնդիրներ կառաջանան, դրանից մի քանի օր հետո, ընդամենը 2 օր հետո սկսվեց Արցախի պատերազմը։ Ես մի անգամ, եթե չեմ սխալվում, հենց կոմոդ է TV-ում էի խոսացել էին նրա մասին, որ Նիկոլը իր վերջի ասուլիսում, իվ եթե ավելի խորացված նայես այդ ասուլիսը, ստացվում էր այնպես, որ ինքը շատ լավ գիտի, որ Հայաստանի վրա պետք է տեղի ունենա հարձակում, եւ ինքը այդ ասուլիսով փորձում էր անել ամեն ինչը, որ այդ հարձակումը լինի ոչ թե Հայաստանի վրա, այլ Արցախի։ Եվ ցավոք սրտի իրեն տաղաջողվեց, ինքը համոզեց թուրքերին հարցակվել այս փուլում ոչ թե Հայաստանի, այլ Արցախի վրա։ Ինչպես դա արեք, շատ բարձր, այսինքն ամեն ինչում համաձայնվում էր, մնացածը գցում էր Արցախի բնակչության վրա, ասում էր՝ դուք իրանց հետ ձեր հարցերը լուծեք, մենք ոչ մի բանով չենք հանգարի, գարանտիայել եմ, որ մարդիկ կլսենք, ասեն՝ դա արդյոք Փաշինյան խնդիր չի լուծել, որ Հայաստանից պատերազմը հեռացրել։ Տեսեք, եթե դու խնդիր ես լուծում եւ այդ խնդրով փրկում ես
քո ազգաբնակչությունը, փրկում ես քո սահմանները, ապա կարելի է միտեղ մտածել եւ ասել, որ այստեղ սխալվել է, սա ճիշտ է, բայց Նիկոլի դեպքում ինքը ցանկացած քայլ, որը անում, ամեն դրդում է մյուս պատերազմին։ Հիմա նորից եմ ասում, Գրենլանդիայում Նիկոլը կանաչ լույս է վառը Ադրբեջանի մյուս հարձակման համարյա տակլավների վրա, ընդ որում հաշվի առնելով, որ մեր թշնամին շատ առավելապաշտ է ամեն ինչում, ինքը միայն անկլավներով չի հանգստանալու, դա բացառվում է, ինքը ջերմուկն էլ է վերցնելու, ինքը վարկենց էլ է վերցնելու։ Որ պատերազմը, եթե այն տեղի ունենալու, ապա տեղի ունենալու առաջկա 1-2 շաբաթվա ընթացքում, որտեղ դրանք լեռնային հատվածներում են, նոյեմբեր դեկտեմբերին դժվար կլինի այդտեղ պատերազմը։ Տես, մի քիչ այստեղ վիճել է, ինքս ռազմական մասնագետ չեմ եւ կարող եմ սխալվել, բայց ասեմ հետեւյալը, ճիշտ է այն լեռնային հատվածում է, բայց եկեք չմոռանանք, որ անցած տարվա սեպտեմբերին ադրբեջանցիներին հաջողվել է գրավել ամենակարևոր բարձունքները։ Այսինքն այն ինչ որ դժվար է անել ձմեռը, իրենք արդեն արել են։ Դրա համար ոչ ձյունը, ոչ անձրևը միգուցե իրենց չխանգարի, որ սարերից իջնի։ Դե ամեն դեպքում լոգիստիկ առումով։ Լոգիստիկ առումով, բայց մենք գիտենք, չէ՞, որ վերջի 3-4 ամիսը մեր սահմանների վրա շատ լուրջ կուտակումներ են, հա, զինվորների։ Ավելին, մենք վերջի 2 օրը տեսնում ենք Իսրայելի եւ շրջակայքում, հա, պայթյունը, եւ այդ առումով մենք չգիտենք այդ պայթյունը ինչ դերակատարություն ունենալու մեր տարածաշրջանում, այսինքն Ադրբեջանը եւ Թուրքիան կարող են օգտվել նրանից, որ ամբողջ աշխարհը ուշադրությունը սևեռելու է Իսրայելի վրա եւ այստեղ իրականացել հարձակում։ Հիմա այդ հարձակմանը մի խոչընդոտ կա, դա Իրանն է։ Իրանը ներգրավածը կարծեք այն պատերազմը։ Ահա, հիմա նաեւ մենք անընդհատ մեր մոտ բանը մեջներս մտածա, որ Իրանը մեզ կպաշտպանի, բան, նախ եւ առաջ, եթե մենք մեզ չուզենանք պաշտպանել, մեզ որևէ մեկը չի պաշտպանի, այդ թվում Իրանը եւ Ռուսաստանի Դաշնությունը, երկրորդը, ես վստահ չեմ, որ Իրանին այսօրվա Հայաստանը պետք է։ Հասկանում ես, մենք քո հետ մի անգամ խոսացել ենք, չէ՞, որ նման Հայաստան Իրանին պետք չէ, ինչով է տարբերվում Հայաստանը Ադրբեջանից Իրանի պատկերացմամբ։ Տարբերվում է նրանով, որ Հայաստանը արևմտյան ազդեցության տակ չէր եւ համագործակցում էր ուղիղ Ռուսաստանի հետ։ Հիմա Հայաստանը այդպիսինը չէ, եւ արդյոք Իրանը պատրաստ է ուղիղ հակամարտության մեջ մտնել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ մեզ համար իր շահերի ձեռնով, չեմ կարծում։ Մենք արդեն այդպիսինը չենք, ավելին Ռուսաստանը կարող է պատրաստ չլինել, որովհետև մենք ամեն ինչով գնացինք Ռուսաստանին դեմ։ Իհարկե շատ-շատ մարդիկ կան, այդ թվում Արցախի մեր հայրենակիցները, որոնք լուրջ պրետենզաներ ունեն խաղապաների նկատմամբ, ես էլ ունեմ, բայց Բորիս ջան, երբ որ մի քիչ զգացմունքայինը մի կողմ ես գցում եւ իրավիճակին նայում ես թափ, դու հասկանում ես, որ խաղապաները որևէ բան չեն կարող անել։ Մի գուցե մի 2 ադրբեջանցի սպանային, լավ 100 ադրբեջանցի սպանային, բայց արդյունքը լինելու էր նույնը։ Իմ մոտ օրնակ հարցեց ակում, ով է Արցախում այդ Ադրբեջանի կողմից ասած հատուկ օպերացիայի պատճառով ով է հայտարություն արել, որ ժողովուրդը ասենց 2 օրում 100,000 ռոպի դուրս է գնա Ղարաբաղից։ Իմ մոտ հարցը մեջ է ցակել, ով է պանիկան տարածել ժողովուրդը։ Հայաստանից էլ էր դարվում, գրվում էր, չգիտեմ, որ գյուղեր են կոտորվել, երեխաներ են մորթվում, հետո այդ գրվեց, որ 14-ից բարձր բոլոր արական սեռի ներկայացուցիչներ հավաքել տարել են, դե Արցախի հետ կապը կտրված է, բայց դա անկեղծ ասեմ, ես երբ որ որպես մեդիայի մեջ եղած մարդ, ես երբ որ այդ աղբյուրները նայում եմ, իրենք այդքան էլ իշխանության հետ կապված չեն։ Ես կարող եմ ինչ-որ մասը կապել ընդդիմության հետ։ Կարող է ընդդիմությունից էլ լինեին, կարող է նաև սորոսական հետ կներ, Արցախում կոնկրետ ավելի շատ սորոսականներ լինեին, պանիկան տարածում ժողովրդի մեջ, եւ որ թո ոչ մեկ չկարծում մեղադրում եմ ժողովրդին, որ դուրս է եկել, բայց կարծում եմ, որ Հայաստան պետության գլխավոր խնդիրներից մեկը պետք է լիներ անել այնպես, որ գոնը 30-50,000 բնակիչ մնար այնտեղ։ Մենք այսօր խաղում ենք պատմության հետ։ Մենք այդ իրավունքը չունենք, Բորիս ջան։ Ոչ ես, ոչ դու, ոչ Նիկոլա, ոչ մեկը չունենք նման ձև խաղալ պատմության հետ։ Պատմականորեն այդ հողերում միշտ ապրել են հայեր։ Հիմա մենք պատմությունը վառում ենք, մեր պատմության գիրքը վառում ենք, եւ մենք նոր պատիժ ենք բերելու մեր վրա հենց դրա համար։ Հասկանու՞մ ես, ես քո մոտ անընդհատ ասում եմ, հա, որ 18-ի ընտրություններից հետո ժողովուրդը պետք է պատժվեր իր ընտրության համար։ Պատժվեցին։
21-ի ընտրություններից հետո, ժողովուրդը կրկին պետք է պատժվեր իր ընտրության համար, կրկին պատժվեց։ Այսօր կրկին ենք պատժվելու Արցախը հայտապելու համար։ Միանշանակ պատժվել ենք, որովհետև կա վերին իմաստություն, հասկանում ես։ Չի լինում այլ կերպ։ Երբ որ դու չես գնահատում քո հողը, երբ որ դու չես գնահատում այն մարդկանց արյունը, որը թափվել է այդ հողը պաշտպանելու և ազատագրելու համար, դու հետո պատժվում ես։ Դրա համար այդ առումով մենք իրոք բարդագույն իրավիճակում ենք, երբ որ մեր մոտ իշխանության ղեկին նստած է Թուրքիայի կողմից պահվող Նիկոլ Փաշինյանը, որը համաձայն է ամեն ինչի, միայն թե մնա պաշտոնի։ Եվ կրկնում եմ, ինքը արդեն վարել է կանաչելույս նորարձակման համար, ցավոք սրտի ինքը նաև ըստ իս կարողացել է նորից Ռուսաստանի հետ ինչ որ հարցեր լուծել, իմ մոտ այդպիսի տպարությունն է, որ նորից ինչ որ հեռախոսով խոսացել է, ինչ որ բանա խոստացել։ Ասում ես, մենք մի վիճակում ենք, երբ որ բոլոր գերդերությունները այս ախմախին պահում են։ Պահում են, հիմա զորով չի, պահում են իրան իշխանության։ Երբ որ նման վիճակում ես հայտնվում, այդ իշխանությունը ձեռքից խլելու համար աննորմալ մեծ ռեսուրս է պետք երկրին ներսում։ Աննորմալ մեծ, հոսքը գնում է, չգիտեմ, 300-ից 500 հազար հոգի, որ դուրս գա փողոց։ Ընդդիմության մոտ դա չի ստացվում։ Հիմա կարելի է մեղադրել ընդդիմությանը, բայց ես մեղադրում եմ բոլորին, նաև պարզ ժողովրդին, որտեղ մարդիկ անընդհատ ասում են, բան գործողություն էր արեք, երբ որ գալիս է գործողություն արելու պահը, մարդ չկա։ Հիմա չես հասկանում։ Երեք ես էլ մեկի հետ մի հայրենակիցի հետ բանավեճում եմ, որ 20,000 մարդը դա ոչ մի թիվ է։ Ոչ մի թիվ է, ընդ որում, երբ որ ես։ Ես էլ տվեցի այն բացատրությունը, ինչ դուք եք ասում, եթե կա գերտերությունների կոնսենսուս, ապա դու պետք է այդ գերտերություններին համոզես փոխել իրենց որոշումը ժողովրդի ներկայությամբ, ցույց տալով, որ այն ժողովուրդը, որի մասով դուք որոշում եք կայացրել, համաձայն չի ձեր որոշմանը։ Եվ դուք կարող եք էլի շարունակել ձեր որոշումը կայացնել, բայց այն ժողովուրդը տապալելու է։ Երբ որ 3 միլիոնանոց Հայաստանում այսպիսի ճակատագրական օրերում, այսպիսի բախտորոշ պահին փողոցա դուրս գալիս ընդամենը 20,000 մարդ, կներեք, դա ընդամենը կարելի է դուրս գալ, ասենք էլեկտրաէներգիայի 7 դրամ թանկացման համար։ Դες գիտես, նաև մի շատ լուրջ խնդիր կա, որը կոնկրետ ընդդիմության հետ է կապված։ Ընդդիմության հարթակը հասկանալի չէ։ Դա էլ։ Թե Ռուսաստանի համար, թե արևմուտքի համար։ Այսինքն այդ հարթակը հիմա չեմ ուզում պրոռուսական բաներ ասեմ, ոչ ես պրոհայկական բաներ եմ ասում։ Այդ հարթակը, այսպես ասենք, այդ հարթակը վստահելի չի արևմուտքի համար, որտեղ արևմուտքի համար օրինակ պրոռուսական են, այս մարդիկ էլ իրենց խելքը փչել է, որ արևմուտքին համոզել, որ իրենք պրոռուսական չեն, հարթակից հայում են ռուսներին, պարզե որ այդ խաղը դուրս են գալի նաև ռուսներին։ Հայաստանում տարիների վեր կարծրատիպ էր ստեղծվել կոմպլեմենտար քաղաքականության, որը ժամանակին հնարավոր էր, որտեղ ժամանակին ռուս-ամերիկյան պատերազմ չկար, այսօր կա։ Հիմա երբ որ դու ստեղծում ես կոմպլեմենտար ընդդիմադիր հարթակ, այդ հարթակի որևէ կենտրոն չի օգնելու։ Եվ արդյունքում ինչ ես դու ստանում, դու ստանում ես այն, որ քո այսօրվա երկրի ղեկավարը ստանում է կանաչ լույս իրականացնել ցանկացած բան ներքին, հա, ճնշումներ իրագործելու համար։ Սա փաստ է։ Հիմա մեղադրենք Ռուսաստանին, մեղադրենք ԱՄՆ-ին, Ֆրանսիային եւ մնացածին, անիմաստ է մեղադրել, առաջի մեղավորը մեր ժողովուրդն է, որ ընտրել է այս ախմախին եւ միչեվ հիմա լեգիտիմացնում է իր քայլերը, լեգիտիմացնում է նրանով, որ քչով է դուրս գալու եւ մի բան էլ վերջում, իմ դուրը չի գալի Ֆրանսիայի պահվածքը, շատերի դուրը գալիս է, իմ դուրը չի գալի։ Ֆրանսիան այնպիսի տպավորություն ա, ոնց որ օթում Սևրի պայմանագիր է կասում։ Դա օթում անում են։ Ասում ես, այսինքն եթե առաջ 1918-ին կար ռեալ Սևրի պայմանագիր թղթի վրա, այսօր դա էլ չեն ուզում։ Այսօր օթում ու Facebook-ում, հասկանում ես, այսինքն հայտարարում են այդ ամենը։ Ֆրանսիայի նախագահ Մակրոնը ընդամենը հունիսի 29-ին, այս տարվա հունիսի կամ հուլիսի հայտարարում է, որ մենք Արցախի կողքին ենք։ Իհարկե։ Արցախը դատարկվեց, թե իրենք այդ որտեղ էին, որ կողքին անել, Ֆիզուլիում էին։ Բոժան, երկրին օգնելու համար անպայման չէ դրա մասին գոռալ եւ բղավել։ Այսինքն, եթե Մակրոնը, Թակարակ, եթե դու բղավում ես, ուրեմն չասել օգնելու գոռալ։ Եթե Մակրոնը եւ Ֆրանսիայի տարբեր դերակատարներ վերջին մեկ ամսով ընթացքում բազմիցս նշում են, որ պատրաստ են զինամթերքով օգնել, ռազմական ձևով օգնել Հայաստանին, սա իրականության մեջ ոչ այլ ինչ է, կամ Ադրբեջանին Հայաստանի վրա հարձակվելու դրդում, ոչ այլ ինչ։ Դրա համար Ֆրանսիայի պահվածքը իմ համար անընդունելի իշքան է բարեկամական վերաբերվում ժողովրդին, բայց այն ինչ որ այսօր անում է Մակրոնը, այն ինչ որ անում են այսօր Ֆրանսիայի պաշտոնյաները, սա ուղղակի ոչ թե կանաչ լույսի վառումն է Ադրբեջանի արձակման համար,
Al հակառակը դրդում են, որ հարձակվի, այսինքն եթե մտածմունքներ ուներ Ադրբեջան հարձակվել, թե չէ, Ֆրանսիան տալիս է, անում է ամեն ինչ, որ հարձակվի։ Բայց զինվում են հայերը, այո, նույնը անում է Նիկոլը, գնում է Գրենադա, ստորագրում է թուղթ Ադրբեջանին, ասելով, որ այս անկլավները քոնն են։ Հասկանալի, շնորհակալ եմ, պարոն Վարդան, ես ձեզ հետ զրուցել, ես շեշտում զրուցում եք ԱԿԱ գործիչ Արավարտենենեց, տեսություն կհանդիպենք։